Բարև ձեզ, ես Բենյամինն եմ, Բուչախչյան, հերթական թվանք հաղորդաշարին եմ մասնակցում, այս անգամ ձեզ կներկայացնեմ իմ ծիգրտեսակի հրազենը, ուրեմն սկսեցինք, ասեմ ձեզ, որ ես իրականում շատ եմ սիրում ես զենքը, չնայած նրան, որ ինքը այդքան դիպուկ զենք չի հարմարվում, բայց ամենակարևոր բաները ձեզ ասեմ, որ սա մեր բանակի SVD-ի նախատիպն է, կտակ դիմացից սահանեմ, սա մեր բանակի SVD-ի նախատիպն է, որը որ մենք կոպիտ ասած բոլոր կրակողները սպարտավորենք ինչ-որ չապով իմանալ, որովհետև բանակում եթե բոլոր մարտական գործողությունները մեզ տալու են կամ ինքնաձիգ կամ լավագույն կրակողներին SVD, իսկ սա լրիվ նույն մեր SVD-նա, ձեզ հիմա կներկայացնեմ իր հնարավորությունները, կփորձենք նաև կրակել, կկրակենք 100 մետրից, կկրակենք 300 մետրից, կփորձեմ հնարավորինս ձեզ ներկայացնել իմ զենքը, ուրեմն իր վրա ունի նշանահատիկ եւ նշանահարթակ, ի տարբերություն ուրիշ շատ դիպուկ առ զենքերի, ուրեմն ստեղ տված է պաստայանի եւ 1-ից միջև 12, ճիշտ ասած Ռուսաստանը մի քիչ սիրում են չափազանցնել, գրած է 12, իբր որ մենք մեխանիկականով կարող ենք կրակել 1200 մետր, հավատացնում ձեզ, որ կարելի է պատրոն ուղղակի նետել 1200 մետրի վրա, բայց ինքը բնականաբար դիպուկությամբ չի փայլի, այս զենքով կարելի է գերազանց կրակել մինչև 800 մետր, չնայած նրան, որ հիմա կան զենքի լոժաներ արտադրող ընկերություններ, կոնկրետ ես մեկ հետ ծանոթ եմ, կոչվում է ՍԱԳ-ը, ինքը տարբեր պրիկլադներ, ցևյոներ է սարքում, որը որ մի փոքր ավելի լավացնում է, մի փոքր չէ, կարելի ասել նաև շատ է լավացնում զենքի դիպուկությունը, այսպես ասած։ Մեր բանակում տալու են հենց այս օպտիկան, սա կոչվում է ՊՍՕ-1 օպտիկան, մեր արմեսկի օպտիկան է, որը որ իր խնդիրը բավականի լավ կատարում, ասեմ ձեզ, շատ-շատերն ասում են 4 անգամ մոտիկացնելը դա, չգիտեմ, շատ քիչ է եւ այլը, բայց ուղղակի ուզում ցենց ասեմ, որ աչքով 300 մետր, երբ որ մենք կարողանում ենք ավտոմատով կրակել, որը նորմալ դիստանցիա է համարվում, դուք պատկերացրեք 4 անգամ ավելի մոտիկ, այսինքն եթե մենք կրակում ենք 1 կիլոմետրի վրա, ինքը ցույց է տալու մեզ 250 մետր հեռավորություն մոտավորապես, եւ ասեմ ձեզ, բավականին հեշտ է լինելու տեսնելը, չեմ հավատում այն ամեն ինչին, որ շատ վատն է, շատ վատն է, շատ պրոֆեսիոնալ զենք չի, բայց հավատացնում եմ ձեզ, որ միջև այսօր մեր բանակում օգտագործում են, ինքը որոշակի առավելություններ ունի, որտեւ ինքը հետաքրքիր մեխանիզմով վերալիցքավորվում է, այսինքն մագազինի մեջ կարող ենք տեղադրել 10 փամփուշտ, ճիշտ ավտոմատ չի, բայց կարելի է շատ արագ կրակահերթով 10 փամփուշտներ կրակել, լինում է սիտուացիաներ, որոնք շատ ժամանակ ասում ես ավելի լավ լիներ ձեռքս SVD, եթե դիստանցիան մինչև 800 մետր է լինում, քանց լիներ, չգիտեմ, գերազանց մի զենք, օրսիս կամ սակո, որտեվ կոպիտ ասած մեկ-մեկ պետք է լինում արագ կարողանալ կրակել, ուրեմն ներկայացնեմ մեր զենքը, ուրեմն տեսեք, սա թշիկ ունի, կարող ես ուղակի իջացնել ներքև, կրակել բաց մուշկով առանց օպտիկայի, եւ սա տեղադրելուց հետո արդեն կարող ես կրակել օպտիկական նշանոցով, որը բավականին հարմար է, սովորաբար միշտ լինում է, որ պրիկլադը կարճ է լինում, ասեմ ձեզ, կոնկրետ իմ համար ես նաեւ բոյով չեմ փայլում, բայց ասեմ ձեզ, որ հիմնականում եթե քո բոյը 1.70-ից ավելա, սանտիմետրից ավելա, այս ուսի հեռավորությունը մեզ ուղղակի կարճ ելնելու, մենք սովորաբար ռեզիններ ենք ավելացնում, երկարացնում ենք, շատ մեծ գումարներ ծախսել է զենքի վրա, ուղղակի անիմաստ է, ուրեմն դրանից հետո տեղադրել եմ ոտքեր, ասեմ ոտքերի ձևը, ուրեմն սա ռեպլիկա է, այսինքն արտադրել է չինական մի հատ ընկերություն, չեմ էլ հիշում անունը, բայց ասեմ ձեզ, բավականին լավն է, երկար օգտագործում եմ, գոհ եմ, ասեմ ձեզ, որ նաև սա ունի էլի շարժելու հնարավորություն, ու ասեմ ձեզ, որ ինքը սենց
էժանագինը, բայց ունի նաև հնարավորություն վարձացնելու, իջացնելու, չնայած նրան, տեսեք, ես հիմա այդտեղ ինչ-որ հետաքրքիր կերպով ամրացրել եմ ոտքերը իր զավասկոյի ցեվյոյի վրա, բայց ասեմ ձեզ, որ կա ավելի հետաքրքիր ձեղ, ուղղակի զենքը ծանոթացնում է, այդտեղ հատուկ կոչվում է լապկա, ռիս ֆիրման արտադրում, լապկա դրվում, նույնը դնում ես այս հեռավորության վրա, հիմա չեմ կտա դա վերցնեմ, որտեվ սա սենց նորից նորմալ աշխատում է, հետագայում եթե ստացվեց, կարող վերցնեմ, տեղադրեմ, ուրեմն ասեմ այդտեղ պսոյի մասին, պսոն, որպես ոնց որ գիտեք, սա մեր օպտիկան է, ուրեմն այդտեղ ես ձևափոխություններ եմ արել, ասեմ ձեզ, բոլոր պսոնները հիմնականում լինում են այս կարճ էլեմենտի տեղով, որը որ էլ սովետական միությունից հետո ուղղակիորեն չեն կարողանում ճարել, հիմա սենց հետաքրքիր բան ասեմ ձեզ, փոխել եմ, ինքը շատ հարմար բան է և շատ էժան, սովորական մեր էլեմենտներից է տեղադրած իր վրա, անջատելու միացնելու կնոպկան, որը միացնում է մեր պացվետկան, այսինքն մեր դիմաց, եթե մի թեթև մթությունը արդեն, ես կարող եմ պացվետկա միացնեմ, դիմացի խաչը գույնավորվի, կարմիր գույնով է գույնավորվում, և ստեղ փոխել եմ իրա լույսը, որը ավելի լավն է իրականում, խնդրեմ կարող եք տեսնել, ավելին ասել է զենքից, ինձ թվում է կարելի է կրակել, տեսնեք իրա կուչն ստեղ, ինքն է պատկերացրեք, 5 սանտիմետր, 6 սանտիմետր այս 100 մետրի դեպքում այս զենքը համարվում է լավ կուչնից, իրա, երբ որ ես գնել եմ, իրա գրքի մեջ գրված էր 63 մմ, այսինքն գործարանային 63 մմ է տալի իրա փունջը 100 մետր հեռավորության վրա, բայց ավելի քան վստահ եմ, որ Ռուսաստանում զենքեր արտադրելուց նմանատիպ բաներ ուղղակի գրում են։ Անցնենք առաջ, ցույց տամ նաև ոնց է լիցքավորել, ոնց է լիցքաթափել, փամփուշտատուփը տեղադրեցինք իրա մեջ, բնականաբար իմ մեջը փամփուշտ չկա, պերեդախրից էլ է, սա ունի երկու ռեժիմ, փակ և բաց վիճակում, դրանից հետո քաշեցինք, քանի որ մեջը փամփուշտ չկա, ցույց է տալի, որ կանգնել է զատվորն այս ձեռքայի վրա, հիմա տեսեք, եթե մեջը փամփուշտ լիներ, քաշեցինք հետ, թողեցինք, զենքը արդեն լիցքավորված կլիներ, գնանք արդեն սկսենք կրակել, ծանոթացնեմ ձեզ, թե ինչ կուչ եմ կարողանում հավաքել ես 100 մետրից, կոնկրետ այս զենքով, գնացինք արդեն։ Սյո, ընկերներ ջան, եկել ենք, միշենները տեղադրել ենք, ուրեմն լավ շարժվում է ձեռքներս, իմն էլ, Անդրանինն էլ, սկսենք կրակելը, առաջի 3 փամփուշտը, փունջ կատարենք, տեսնենք ինչ է հավաքում, անցնենք առաջ, ընկերներ, տեսնենք ինչ եղավ, ի տարբերություն մնացած իմ զենքերի, սրանով 100 մետրը կրակացի ծակերը չեմ կարողանում տեսնեմ, հիմա հետանք տեսնենք ինչ ենք կրակել, ուրեմն ընկերներ կրակել եմ սա, երկու փամփուշտ իրար կողքի, մի հատ բավականին հեռու, հիմա չափենք, ուրեմն կենտրոնից վիճև ստեղ 5.5 սանտիմետր, չէ ասի, որ շատ լավնա, բայց զավոդի տված
Այդ 55 մմ էր, թե 53 մմ էր, ինքը կոպիտ ասած պահեց, բայց որ կարողանայի տեսնեի, որ հատիկը սեր կպել ստեղ, կա հասկանայի, կարողա սառը ստվոլից լիներ կամ եւ այլ ինչ-որ տարբեր բաներից, բայց ասեմ ձեզ, որ պրինցիպի նորմալ է։ Հետո չմոռանանք, որ փամփուշներն արժի 350 դրամ։ Էդ էլ է մեծ առավելություն պարապելու համար, բավականին լավ է։ Եթանք առաջ տեսնենք էլ ինչ հետաքրքիր բան կարանք անենք, ցույց տանք ես զենքով։ Ուրեմն մենք եկել ենք արդեն, ուզում ենք փորձենք գրակենք 300 մետր։ Նկարվեցինք, 100 մետրը գրակեցինք, ամեն ինչ նորմալ էր, հիմա էլ փորձենք 300 մետր։ Ես, եթե չեմ սխալվում, մեջը 8-9 փամփուշտ եմ տեղադրել։ Ուզում ենք հենց բոլորն էլ գրակեմ 300 մետր։ Գոնգի չափերը մոտավորապես, եթե չեմ սխալվում, 30-ը 50-ի վրա է, կամ 30-ը 45-ի վրա, մոտավորապես այս չափի գոնգա նորմալ է։ Շատ փոքր չի, հեշտ է լինելու, հավատացնում եմ ձեզ։ Դե փորձենք գրակել արդեն։ Վերջ։ Գնեք SVD, այսինքն ցիգար, ասեմ ձեզ, բավականին լավն է։ Եվ մարզվեք։ Էսել սենց։ Լավ եղեք, հաջողություն ձեզ, կհանդիպեք հաջորդ հաղորդմանը։ Հավանեցիք մեր հերթական ոլովակը, եթե այո, ապա ունենք մի լավ տարբերակ դա մեզ ասելու։ Նկարագրությունների բաժնում կարող եք գտնել Patreon-ի հղումը, մտնելով Patreon-ի կայք, ամենամսյա բաժանորդագրություն բացել, այսինքն բաժանորդագրվել ու օգնել մեր ավելի լավ կոնտենտ ստեղծելուն։ Բաժանորդագրվեք։